Հայկ Ալեքսանդրի Սարգսյանը կալանավորվել է։ Հիշեցնեմ, որ ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում հավաստի օպերատիվ տվյալներ է ստացվել, որ 2007 թվականի ապրիլի 1-ին հիվանդանոց տեղափոխված երիտասարդը վիրավորվել է ոչ թե ատրճանակից պատահաբար արձակված կրակոցի հետևանքով, այլ նրա ուղղությամբ կրակել է Երևանի բնակիչ 34-ամյա Հայկ Ալեքսանդրի Սարգսյանը։ Հայկ Սարգսյանին հուլիսի 4-ին հայտնաբերեցին Զվարթնոց միջազգային օդանավակայանում և բերման ենթարկեցին գլխավոր վարչություն։ Սարգսյանը պատրաստվում էր լքել Հայաստանը մեկնելով Ֆրանսիա։ Մեղադրանքի առաջադրումից հետո հուլիսի 11-ին դատարանի որոշմամբ նա կալանավորվել և տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Օրերս ոստիկանության կենտրոնական բաժին բերման ենթարկվեց, այնուհետև նաև կալանավորվեց Ալեքսանդր Սարգսյանի կրտսեր որդին Հայկ Սարգսյանը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժնում քննվող քրեական գործով մեղադրանք է առաջադրվել Հայկ Սարգսյանին՝ սպանության փորձ կատարելու, ապօրինի կերպով հրազեն և ռազմամթերք ձեռք բերելու և պահելու համար։ Քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժնում քննվող քրեական գործով, որը հարուցված է քրեական օրենսգրքի 34-104 հատվածի առաջին մասով, կատարվել են անհետաձգելի քնչական և ձեռնարկվել են օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքի իրական հանգամանքները վերականգնելու, դեպքի պատկերը ունենալու համար։ Քրեական գործով կատարված մեծածավալ քնչական գործողությունների արդյունքում պարզվել է Երևան քաղաքի բնակիչ 1984 թվականին ծնված Դավիթ Սիմոնյանի 2007 թվականի ապրիլի 1-ին հրազենային վնասվածք ստանալու իրական հանգամանքները, առերևույթ հանցագործություն կատարած անձի ինքնությունը։ Հիշեցնենք, որ Դավիթ Սիմոնյանը հրազենային վնասվածքով թիվ 3-րդ կլինիկական հիվանդանոցը տեղափոխվել 2007 թվականի ապրիլի 1-ին Երևան քաղաքի Թումանյանն Ալբանդյան փողոցների խաչմերուկից թիկունքի մասում վնասվածքով։ Նույն օր ժամը 20:40-ին ոստիկանության կենտրոնական բաժինը ներկայացել Երևանի բնակիչ Արթուր Ղևոնդյանը, ներկայացնելով 9 մմ տրամաչափի ատրճանակ լիցքավորված 6 փամփուշտով և հայտնել, թե ատրճանակը մայրաքաղաքի Թումանյան փողոցի թիվ 11-ա շենքին կից մանկապարտեզից դեպի նկուղ տանող աստիճանների մոտ գտել են ինքն ու հիվանդանոց տեղափոխված երիտասարդը, երբ վերջինիս ձեռքից փորձել է հրազենը վերցնել, կրակոց է արձակվել, ինչի հետևանքով էլ ընկերը Դավիթ Սիմոնյանը վիրավորվել է։ Հետագայում սակայն պարզվել է, որ հիվանդանոց տեղափոխված երիտասարդը վիրավորվել է ոչ թե ատրճանակից պատահաբար արձակված կրակոցի հետևանքով, այլ նրա ուղղությամբ կրակել է Երևանի բնակիչ 34-ամյա Հայկ Ալեքսանդրի Սարգսյանը։ Ձեռնարկված միջոցառումներով պարզվել են դեպքի մի շարք կարևոր հանգամանքներ, մասնավորապես նախնական քննությամբ ձեռք բերված տվյալների համաձայն դեպքը տեղի ունեցել 2007 թվականի մարտի 1-ին ժամը 16:00-ի սահմաններում, երբ Դավիթ Գրիգորյանը ընկերոջ հետ գտնվել է Երևան քաղաքի Թումանյան 11 փողոցի 11 շենքի Հայկ Սարգսյանին պատկանող նկուղային հարկում։ Վերջիններս ըստ քննությամբ ձեռք բերված տվյալների, այսինքն ապացույցների հիման վրա, պարզվել է, որ օգտագործել են մարիխուանա տեսակի թմրամիջոց, ինչից հետո Հայկ Սարգսյանը քնել է։ Գիճանց վիճաբանություն է առաջացել Դավիթ Սիմոնյանի և սենյակում գտնվող մեկ այլ անձի միջև, ինչի արդյունքում ձայներից Հայկ Սարգսյան արթնանալով իր մոտ գտնվող ապօրինի ձեռքբերված և պահվող ատրճանակով հնչեցնելով Դավիթ Սիմոնյանի հասցեին սպանության սպառնալիքներ, կրակոց է արձակել վերջինիս կենսական կարևոր նշանակություն ունեցող օրգանների ուղղությամբ, ինչի արդյունքում առողջությանը պատճառվել է կյանքին վտանգ սպառնացող առողջության ծանր վնաս Որովայնի խորոչի հրազենային միջանցիկ վիրավորումով։ Նորի հայտ եկած հանգամանքների հիման վրա Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի կողմից վերացվել է 2007 թվականին հարուցված քրեական գործի կարճման որոշումը և հարուցվել է նոր քրեական գործ, որն ուղարկվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժին նախաքննություն կատարելու նպատակով։ Նախաքննության ընթացքում հարցաքննվել է տուժողը, հարցաքննվել են քրեական գործի հանգամանքների վերաբերյալ տեղեկությունները իրապետող մի շարք վկաներ, կատարվել է առերես հարցականություն։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության ծառայողների, ինչպես նաև գլխավոր դատախազության քնչական կոմիտեի աշխատակիցների հետ համատեղ ջանքերով ձեռնարկված ծավալուն հետախուզական միջոցառումների արդյունքում Հայկ Սարգսյանին հուլիսի 4-ին հայտնաբերել և Զվարթնոց օդանավակայանից բերման են ենթարկել։ Ի դեպ, ըստ տեղեկությունների, վերջինս պատրաստվում էր լքել Հայաստանն ու մեկնել Ֆրանսիա։ 2018 թվականի հուլիսի 10-ին քնությամբ ձեռք բերված բավարար ապահովությունների համակցության պայմաններում Հայկ Սարգսյանին մեղադրանք է առաջադրվել
Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի առաջին մասով այն ապօրինի կերպով զենքերի ռազմամթերք ձեռք բերելու պահելու համար, ինչպես նաև 34-104-րդ հոդվածի առաջին մասով դա սպանության փորձ կատարելու համար։ Վերջինիս նկատմամբ, որպես խափան միջոց կալանավորումը ընտրելու միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան, և դատարանը բավարարելով միջնորդությունը կալանավորել է։